Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում առանց կարծրատիպերի զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, դերասանուհի Իրինա Հարությունյանի հետ։ Բարի երեկո, հարգելի Իրինա, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերս եւ մեր տաղավարում եք, հատկապես գիտեմ, որ մի քիչ վատ առողջ եք, բայց շնորհակալ եմ, որ ինձ չմերժեցիք։ Հեռուստադիտողից ներողություն եմ խնդրում իմ վատ ձայնից համար, բայց գիտեմ, որ իրանք լսել են իմ իրական ձայնը, հիմա մի քիչ հասկանալով կմոտենան այս հարցին։ Միշտ հաճելի է, Իրինա ջան, այնպես որ ինձ թվում է հեռուստադիտողը խնդիր չի ունենա։ Իրինա, մի առիթով ասել եք, որ իմ կյանքը փուլերից է բաղկացած, էտապներով է, լինում է, որ սիրում եմ բեմից ներքև լինել եւ ստեղծագործել, լինել ռեժիսոր, գալիս եմ փուլեր, որ ուզում եմ լինել բեմի վրա։ Հիմա որ փուլում է գտնվում Իրինա Հարությունյանը։ Ես այնց կոնկրետ չեմ կարող ասել, երբ որ պահին ոչ եղանակի հետ դա կապված, ոչ իմ տրամադրության, այլ դա էտապ է, որը դա ստացվում այն ժամանակ, երբ որ ես ասենք մի պիես եմ գտնում եւ հասկանում եմ, որ ես այդ պիեսը պետքա բեմադրեմ, այդ ժամանակ ինձ քաշում է դեպի ներքև, այո, աստիճաններով դեպի ներքև, բեմից ներքև, այդ ժամանակ ես զգում եմ, որ դա հիմա պետքա բեմականացվի, իսկ դերերի առումով բնականաբար դա ստավկան դնում ես ռեժիսորների վրա, որոնք քեզ տեսնում են բեմի վրա։ Ինձ երկու տեղն էլ կոմֆորտ է, շատ կոմֆորտ է, որովհետև ես շատ տարբեր եմ թե ռեժիսոր Իրինա Հարությունյան, թե դերասանուհի, իմ պահելաձևով։ Իմ դերասանները, ովքեր իմ հետ աշխատել են, կարող են ասել, որ ես երբևիցե որպես դերասանուհի չեմ փորձում իմ օրգանիկան շղթայեմ իրանց վրա կամ ինչ-որ թելադրեմ իրանց մանավանդ կանանց, որը շատ ժամանակ լինում է, հա։ Երկու տեղն է ինձ կոմֆորտ է, հիմա ներկապահին ես բեմից ներքև եմ։ Բեմից ներքև եք, ինչ-որ լավ ներկայացման սպասելու ենք։ Նոր եմ լավ ներկայացում բեմադրել, երկու գումարած երկու, հրավիրված դերասան Մկրտիչ Արզումանյանի հետ եւ մեր դերասանների հետ հիանալի շատ լավ արձագանք ունեցավ հոյակապ կոմեդիա է, որը գլխացավանք չի բերում զրիցելին հիմա, որը հիմա շատ կարևոր է։ Իսկ արժևում հələ դեռ փակագծերը չեմ ուզում բացել։ Լավ, այդ երկու փուլը, իսկ սերիալները որ էտապն են Իրինա Հարությունյանի կյանքի եւ հարցս հետեւյալն է, սերիալների վերաբերյալ ձեզ բազմաթիվ հարցեր են տվել, սիրելի Իրինա, դուք էլ միշտ շատ լավ եւ ճիշտ պատասխանում եք, ասել եք մի էսպիսի բան, ես ամեն տեղ իմ գործն եմ անում եւ անկախ նրանից թե որտեղ ես, դու պետք է պրոֆեսիոնալ ձևով կատարես քո աշխատանքը։ Այդտեղ ես ձեզ հետ համաձայն եմ, բայց մի էսպիսի բայց կա, ասենք եթե նույնիսկ չգիտեմ, այլ մասնագիտության տեր մարդը, վերցնենք մաթեմատիկոսը, մտնում է դպրոց լսարան 7-րդ դասարան եւ հետո բուհի մի պատրաստված ուսանողների լսարան։ Ինքը միգուցե էլի իր աշխատանքն է կատարում, բայց ինչպես ասում են, հանդիսատեսը եւ հանդիսատեսի որակն է փոխվում։ Հիմա ինչպես է ձեզ համար տանելի, ես չեմ հավատա, որ Խանումայի, Գարդենիայի եւ այլ մնացած ներկայացումներում, որտեղ դուք հրաշալի դերեր եք ունեցել, եղել են նույն հանդիսատեսը, որը որ այսօր սերիալ է նայում, դա ձեզ չի նեղացնում, չի մտահոգում, դրան ինչպես է։ Ինձ բացարձակ դա չի մտահոգում, նորից կրկնում եմ, որ դա իմ գործն է, դա իմ աշխատանքն է։ Եթե մենք sense գլոբալ հիմա այս հարցին մոտենանք, պետքա մենք սկսենք փնովել, որ մեր կինոինդուստրիան շատ վատ վիճակում է, պետք շատ խորանանք ու բոլորս առանց գործ կմնանք, բոլոր դերասանները, դա սխալ է, անգամ լինում է, որ ոչ որակով ինչ-որ պրոյեկտում եմ ես հանկարծակի հայտնվում, ես երբևիցե չեմ փորձում հավասարվեմ իրանց այդ խալտուրան, որը գոյություն ունի դերասանների մոտ։
Ես իրավունք չունեմ, որովհետև ես մեծ պատասխանատվություն ունեմ այն զրիցելի մոտ, ովքեր գալիս են գարդենիա են նայում, չգիտեմ, խանումա են նայե եւ մնացած իմ բոլոր ներկայացումներն են նայե։ Լավ, Իրինա, կան դերասաններ, ովքեր ազնիվ ասում են, որ մինչ սերիալը չունեինք այդքան ճանաչում, այս տաղավարում էլ եղել են մարդիկ, որ ասել են, այո, սերիալը տալիս է ավելի շատ ճանաչվածություն, տալիս է գումար, բայց դուք արդեն ճանաչված դերասանուհի էիք եւ նոր սկսեցիք նկարահանվել սերիալներում։ Ինչ տվեցին սերիալները արդեն ճանաչված դերասանուհի Իրինա Հարությունյանին։ Ավելի շատ ճանաչում։ Շատ ճանաչում, ոչ միայն Հայաստանում, նաև արտերկրներում, որտեղ ովքեր թատրոն չէին գալիս։ Ինձ մի անգամ շատ զարմացրեց մի փաստ, որ դրսում էինք եվրոպական երկրում էի, մեկը մի կին մոտենում է գոռում է խանուման, մեր խանուման, դուք չեք պատկերացնում ոնց ինձ դա դուր եկա, որ ասենք կան մարդիկ, ովքեր նաև գնացել են ու տեսել են դա։ Ավելի շատ ճանաչում, ինչու՞ չէ, շատ դռներ ինձ համար բացվում են, շատ հարգում են, շատ սիրում են ու շատ դուրեկան է, որ իրենք ոնց որ ասում են մի ուրիշ պլաստի վրա են քեզ դնում, այդ թե ինչ տվեց ինձ սերիալները ու ավելի շատ բնականաբար ճանաչում։ Իրինա, լավ, մի առիթով ասել եք, ես երբեք, մի առիթով չէ, բազմաթիվ հարցազրույցներում այդ միտքը սենց կարմիր թելով գնում է, ես երբեք չեմ զղջում իմ ոչ մի արածի համար։ Այդ ինչու անսխալական եք ձեզ համարում, անթերի եք համարում, թե կյանքի սկզբունք է, ապրելաձև է, ինչու է այդպես։ Ես նորից կարող եմ կրկնել այդ ֆրազան, ես երբեք չեմ զղջում։ Դա չի նշանակում, որ ես իմ սխալներս չեմ ընդունում։ Ես սովորական մարդ եմ, մահկանացու եմ, որը կարող եմ սխալվել, սխալ քայլեր անել, բայց դա չի նշանակում, որ ես պետքա, դա իմ բնավորության գիծն է, որ եթե ես նստեմ եւ զղջամ, դա հետ աճայի մոտ լինում, то есть հետ եմ գնում։ Ես նստեմ, սկսեմ փոշմանել, դա կարող է իմ մեջ է, բայց երբևիցե դիմացինը դա չպետքա տեսնի։ Սխալվել եմ, ես անգամ այնքան ուժեղ մարդ եմ, որ կարող եմ ներողություն էլ խնդրել։ Բայց դրա վրա ֆիքսվել եւ դարձնել դա ինչ որ մի խնդիր, որ իմ շուրջ պետք է անընդհատ, չգիտեմ, խոսակցություններ, իմ մտահոգությունները եւ իմ տարբեր տառապանքները, չէ, երբևիցե ես անցնում եմ առաջ ու դա ինձ շատ օգնում է։ Եվ դրան հաջորդող մի հարց էլ Իրինա, վերջին 7-8 տարիների ձեր որ հարցազրույցը լսում ես, ձեզ անընդհատ նույն հարցերն են տալիս, հայտնի դեպքերը Ստանիսլավսկու թատրոնի եւ ես հիմա չեմ ուզում կրկնվել, այլ ուզում եմ ասել հակառակը։ 10 տարի առաջ արդեն այդ հայտնի դեպքերից մտածում եմ ուղիղ 10 տարի անցավ, 13 թվականի հոկտեմբերն էր, չէ, եթե չեմ սխալվում, եւ այս 10 տարվա ընթացքում ձեզ անընդհատ հարցրեցին, այ ինչպես ստացվեց, որ դուք մի օրում կորցրեցիք աշխատանք, դուրս եկաք եւ այլն։ Իմ հարցս հետեւյալն է, այս 10 տարին հիմա նորից դուք արդեն Ստանիսլավսկու թատրոնում եք։ Այն տարիները, որ բացակայեցիք այդ թատրոնից, այն տարիները, որ այդ թատրոնում վեմ չբարձրացաք, այ ասում եք կյանքում ինչ որ եզրակացություններ են պետք անել եւ անցնել առաջ։ Ինչպիսին էին այդ տարիները արտիստ Իրինա Հարությունյանի համար եւ մարդ անձնավորություն, ինչ փոխեցին դրանք ձեր կյանքում։ Դա ինչ փուլ էր, որ պիտի անցնեիք, անցակ, ինչպես անցակ, հիմա այսօր դուք ինչ գնաք։ Ինձ հարցրել են, դա էմոցիոնալ քայլ է, այո, ասում եմ էմոցիոնալ, բայց ես հասկանում եմ, որ դա նաև գիտակից քայլ է եղել, որովհետև այդ մի բանը չեմ փոշմանել երբևիցե։ Ինձ շատ բազմաթիվ անգամ ասել են, չպետք է դուրս գայիր, չէ, պահ եկել էր, ժամանակ եկել էր, դա այդ պահին ուղղակի անհրաժեշտություն էր, որովհետև հնարավոր չէր այլևս այդ պահին գոյատևել այդ թատրոնում, որովհետև բազմաթիվ խնդիրներ կային ու այդ պահին ինձ թվում էր, որ դա իրենք անլուծելի էին։ Միգուցե ես մնայի եւ ուրիշ կերպ լուծվեին այդ խնդիրները, բայց երևի թե սա ամենաճիշտ քայլն էր իմ կողմից, պետք էր պաուզա։ Այդ պաուզան ինձ համար որպես դերասանուհի Իրինա Հարությունյան բնականաբար շատ դաժան էր։ Ես չէի դադարում նկարվել, անգամ մի ներկայացումել եմ բեմադրել, բայց վերադառնալուց ես հանդիպեցի լրիվ ուրիշ թատրոնի։ Այ հիմա։ Այո։
Ես վերադարձա ու չկար այն թատրոնը, որը ես թողել էի 2013 թվականին։ Ինձ անսովոր բաներ է կատարվում թատրոնում, ու ամենակարևորը նա է, որ գեղարվեստական ղեկավարի չլինելու փաստը մեծ ազդեցություն ունի հիմա մեր թատրոնի վրա։ Կա եւ չկա։ Ես իմ ամեն բառի պատասխանը ունեմ, որովհետև ես տեսել եմ այնպիսի ղեկավար, ես ունեցել եմ այնպիսի ղեկավար, աշխատել եմ այնպիսի ղեկավարության տակ, ձեռքի տակ, այնպիսի ռեժիսոր է հիմա մեզ մոտ շատ մեծ պրոբել է։ Դա շատ վատ է անդրադառնում մանավանդ հների վրա։ Մեզ մոտ գիտեք ոնց է թատրոնում։ Հներն ու նորերն են։ Նախկիններն ու ներկան։ Այո։ Թատրոնում են։ Ես նախկինների մեջ եմ։ Այո, դե օй, այն ժամանակ ինք, ես այն նախկիններից եմ։ Հա։ Բայց դե հույսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Փոփոխությունների եմ շատ։ Լավ, Իրինա, իսկ ինչ որ դերեր կային, որ ի վերջո դերասանի կյանքը այնպիսին է, որ դերասանը մտածում է, կարող է հիմա նույնիսկ ավելի լավ դերեր խաղալ, բայց միշտ այդպես է, չէ, որ օրինակ այս տարիքում կամ 5 տարի առաջ մարդ մտածում է, այս սա այն ժամանակ կարող էի խաղալ, բայց չստացվեց, չխաղացի։ Այս բաց թողման ընթացքը դուք ինչ որ տենց դերեր մտաբերել եք, որ կարող է այդպես էլ չստացվեց։ Ես ասեմ, ես Իհարկե, իմ մոտ հիմա ստուպր է թատրոնում, ստոպ է, ու ես բազմաթիվ անգամ մեղադրել եմ մեր ղեկավարությանը, որ իրենք դերասանուհուն տենց ստուպրի մեջ է գցել, ու մենակ ես չեմ։ Ես այնպիսի դերեր եմ խաղացել, որ մարդիկ ամբողջ կյանքի ընթացքում խաղան, չեն խաղա այդքան բան, ինչքան ես եմ խաղացել։ Ես հույսով եմ, որ հələ կգա մի ռեժիսոր, որը ինձ կհուզի, ինձ հետաքրքրի, հիմա մի տեսակ խառնաշփոթ է մեր թատրոնում տիրում, չեն կարևորում դերասան զվինոն, հասկանում եք, ինչի մասին եմ խոսում, իրենց համար լիչնեսը կարևոր չի, կարևորը ներկայացումը լինի, կարևոր չի ով խաղա, կարևոր չի ոնց լինի, եթե ես շաբաթական 4-5 դեր էի խաղում, հիմա ես խաղում եմ ամիսը մի անգամ, կարող է 2 ամիսը մի անգամ, ու պատճառը իմ մեջ չի, պատճառը այս ամեն փոփոխությունները, որը կատարվեցին մեր թատրոնում, մեր երկրում, ցավոք սրտի այդպես է, բայց չեմ հուսահատվում, վստահ եմ, որ կլինի մի օր, որ ամեն ինչ կփոխվի, որովհետև տաշած քարը գետին չի մնում, երբևիցե, ինչքան է փորձեն այդ քարը տշեն։ Իրինա, ռուսական կրթություն ունեք, տարիներ ռուսական թատրոնում եք խաղացել, այսինքն ձեր աշխատանքային լեզուն եղել է ռուսերենը։ Հիմա երբ որ սերիալներում նկարահանվում եք, դժվարանում եք այդ языковой բարիեր հասկացողությունը գոյություն ունի ձեզ համար։ Ես ասեմ, որ языковой բարիերը ես անցա այդ առաջի սերիալի ժամանակ սցենարիստը ստիպված սկսեց գրել ինձ ռուսերեն բառեր մտցնելով, որովհետև ես, քանի որ ես մտածում եմ ռուսերեն, իսկ վերարտադրում եմ հայերեն, իսկ հիմա ուղղակի շատ-շատերը բազմաթիվ հարցազրույցներ եւ բազմաթիվ հաղորդումներ ինձ ասում են բավականին եմ վարժվել ու այնպիսի բառեր անգամ գիտեմ, որ շատ-շատերին զարմացնում եմ։ Դա իմ հայրենի լեզուն է, ես շատ դերասանական խաղի վրա դա ազդում է, թե ոչ, այսինքն մտածում եք, օրինակ եթե նույն սերիալում ռուսերեն խաղայիք ավելի կհաջողեիք։ Պատկերացրեք, որ ոչ, որովհետև այստեղ լեզուն բացարձակապես կապ չուներ։ Конечно, նեղվում էի, ես ահավոր նեղվում էի, որովհետև ինձ ոնց որ դվայնոյ աշխատանք էի տանում, հա, ես կարդում էի, բայց քանի որ ես շատ ուժեղ հիշողություն ունեմ, կարողանում էի հիշել բառերը, մեկ-մեկ սխալ էի արտասանում, կանգնացնում էի նորից, ասենք, ուդարենյաներն էի սխալ ասում, բայց կարևորը միտքն է։ Չէ, բավականին իմ լեզուն շտկվել է, շատ շտկվել, ու ես շատ ուրախ եմ, որովհետև ես շատ վատ էի խոսում։ Հիմա ես անգամ չեմ ամանչում հայերեն հարցազրույցներ
տալ եւ փորձել անգամ շատ անընդհատ ես սովորում եմ։ Իսկ այդ սերիալները ինձ շատ տրամպլին էին, որ ես այդ հայերեն տեքստերը իսկ հիմա հեշտությամբ ես հենց մի հատ նայում եմ ու հիշում եմ, հա։ Իրինա, դերասանական կյանքը լավ բան է, գեղեցիկ է, ճանաչելի լինելը շատ լավ բան է, բայց գաղտնիք չէ նաև, որ շատ դերասանների կյանքում, հատկապես կանանց, եթե իրենք ընտրում են բեմը, թատրոնը, ապա անձնական կյանքը անպայման տուժում է։ Եվ շատ գեղեցիկ, ճանաչված դերասանուհիներ ապրեցին, խաղացին, նույնիսկ գնացին այս աշխարհից, այդպես էլ չմայրացան կամ անձնական երջանկություն չունեցան։ Հիմա այս հարցում դուք ինձ համար sense կարծրատիպեր կոտրող դերասանուհի եք, այս մեր հաղորդմանը համահունչ, քանի որ այնքան հետաքրքիր եւ հակասական է ձեր կերպարը։ Մի կողմից դուք ասում եք առանց թատրոն կյանք չունեմ, առանց նկարվելու, խաղալու, ռեժիսուրայի բեմը իմ կյանքն է, բայց ինչ որ պահեր եւ փուլեր են եկել ձեր կյանքում, որ շատ sense մի անգամից որոշել եք, թողել եք, ինչ որ դադարներ եք վերցրել եւ այն ինչ որ վերաբերում է ընտանիքին, վերջում ասես թե արել եք մի այնպիսի եզրակացություն, որ главнее всего погода в доме։ Հիմա ինչպես է դա ստացվում ձեզ մոտ։ 100%-ով կարող եմ ասել, որ ինձ համար այո, ձեր թվարկած թատրոնը, կինոն, սերիալը, ռեժիսուրան եւ ամենը շատ կարեւորագույն տեղ է զբաղեցնում իմ կյանքում, բայց ես միշտ ասում եմ, ես ֆոկուսնիկ եմ։ Ես աղախիններ չունեմ, որ ասենք սենց ինչ-որ մանգան իմ հետևից ես միանի հետ տան շեմը անցնում եմ, ես դառնում եմ ավանդական հայկական կին։ Ու հետո դուրս եմ գալիս ու դառնում եմ այն դերասանուհին, այն Իրինա Հարությունյանը, որին շատ ժամանակ ասում են, օ, երևի թե սա вообще ոչ մի բան անել չի գիտի իր կյանքում, բացի, ասենք, դերասանությունից եւ ստացվում է, չգիտեմ ոնց է ստացվում, բայց ես փորձել եմ այդ բալանսը պահեմ ու բնականաբար ինձ շատ կարևոր տեղ եմ հատկացրել իմ ընտանիքին։ Շատ բաներում ես շատ տուժել եմ իմ ընտանիքը, իմ բացակայությունները, իմ գաստրոլները, իմ գիշերային փորձերը, իմ գիշերային սյոմկաները, բայց այդ հարաբերությունները մեր ընտանիքում այնպիսին են, չնայած իմ ամուսինս բացարձակապես մեր մասնագիտության вообще արվեստի հետ կապ չունեցող անձնավորությունը, երևի թե չգիտեմ, այնքան է ինձ սիրում, որ երևի թե դա է, հա, բացատրությունը։ Իրինա, լավ, աղախիններ չունեք, իսկ կարծրատիպեր ունեք։ Բեմը ընդունում է կարծրատիպեր։ Թե կա մենք չենք զգում մարդիկ։ Երևի թե կա, բայց դա այնքան sense завуалированный բան ունի, ինքը զանևես ունի, որ երևի թե հանդիսատեսը չի զգում դա։ Դա ամեն մի թատրոնի գաղտնիքն է երևի։ Իսկ դուք որպես անձ, որպես Իրինա Հարությունյան ունեք այդ։ Ես չունեմ։ Կամ միգուցե հաղթահարում եք։ Ստանդարտ մտածելակերպ երբևիցե չեմ սիրել ու չեմ էլ ունեցել։ Ու շատ կարևոր մի բան ասեմ, որ սերնդաբխություն է գնում ու ես հիմա այդ խնդիրը ունեմ, որովհետև ես ունեմ 21 տարեկան տղա, 76 տարեկան մայրիկ, տանը ու ես։ Женщина неопределенного возраста, среднего возраста։ Մայրիկիս հայացքները, կարծրատիպերը вообще ուրիշ են։ Տղայինս вообще ուրիշ են։ Ես փորձում եմ այդ բալանսը պահեմ, մամաս պայքարում է, որտեվ չի ընդունում այն ստերեոտիպները, որ ասենք հիմիկվա մալադյոժը, հա, առաջնորդվում է այդ բաներով։ Ես փորձում եմ իրանց հետ մի նույն քայլով, այո, որովհետև ես պետքա իրանց հետ գնամ, ոչ թե հետ գնամ։ Ու ես երբեք չպետքա իրենց навязывательное անեմ, այն ինչ որ было в советское время, допустим, когда мы были пионерами. Նույնը թատրոնում չկա հիմա այդ գոյություն չունի, հա, ինչ որ տենց ինչ որ մի հատ սխեմա, որով մենք առաջնորդվում ենք բոլորս սիստեմա Ստանիսլավսկого, որ սենց պետքա լինի կամ նենց պետքա լինի։ Հիմա ամեն ինչը կոտրում ենք բոլոր կարծրատիպերը, բայց եթե դա հետաքրքիր է ու դա պետքա
բացատրություն ունենա։ Եթե ռեժիսորը բեմադրում է մի այսենց մի բան, ու հանդիսատեսը պետքա գա գլուխ ցավացնի, ու մտածի հանդիսատեսը չպետք է գա գլխացավ առաջանա թատրոնում, պետք է գա ինքը գլխացավը հանի թատրոնում։ Ես այդպիսի բաները չեմ ընդունում, բացարձակապես չեմ ընդունում։ Հիմա մեր թատրոններում, հա, Հայաստանում մի քիչ վերացել է մարդկային հարաբերությունների մասին ներկայացումները։ Բոլորը փորձում են ինչ-որ մի հատ ինչ-որ հնարքներ մտածեն, ստեղից չգիտեմ ինչ է գալիս, ընդեղից էսա գալիս, ստեղից ձյունն է գալիս, ստեղից, դες ինչ-որ բաներ են, նաբոր, ինչ-որ տարբեր հնարքների բեմի շոու են բանանում, բայց մեջը փուչ է։ Իսկ եթե չկա հարաբերություններ, դաժե ինչ-որ ամենապրիմիտիվ պիեսայում, դա արդեն հանդիսատեսը ասենք հալավ եկավ նստեց, հա, այնտեղից օդը փչեց, այնտեղից ջուրը գնաց, այնտեղից մարդը ընկավ, այնտեղից մարդը թռավ, չգիտեմ ինչ եղավ, բայց եթե դա необъяснимое, неоправданно, и непоучительно. И непоучительно, это абсолютно не нужно, հանուն ինչի է այդ ամեն ինչը։ Մարդկային գործոնը հիմա շատ է վերացել։ Իմ վերջի երկու ներկայացումները իմенно մարդկային հարաբերությունների մասին է։ Ինչ շատ կարևոր էր այդ մարդկային հարաբերությունները, սիրո, մենակության, ինչու՞ չէ պայքարի, որ ինձ շատ դուր է գալիս, որ զրիցելը, որ ես նստած եմ լինում դահլիճում, ես զգում եմ, որ իրանք տեսնում են իրանց մեջ։ Ամեն մարդին են գտնում։ Այո։ Իրինա, մեր հաղորդումը հնարավորություն է տվել մեր քաղաքացիներին հարցեր ուղղել Իրինա Հարությունյանին։ Եթե դեմ չեք, այդ քաղաքացիներին էլ լսենք եւ պատասխանեք։ Ես կցանկանայի հարցնել, ինչպես է սկսվել իր ուղին դերասանական, ինչու է որոշել դառնալ դերասանուհի։ Հետաքրքիր է ձեզ որտեղ եք ավելի լավ զգում, թատրոնում թե կինոյում։ Ինչպիսի սերիալներ կցանկանայիք տեսնել Հայաստանում։ Ձեր խաղացած դերերից ամենաշատը որն է ձեր անձը փոխել, երբ ինքը նոր էր սկսում իր դերասանական ուղին, ինչ երազանքներ ուներ եւ արդյոք դրանք այժմ կատարվել են։ Այնքան շատ հարց տվեցիք, լավ, ինչպես եք սկսել ձեր դերասանական ուղին։ Իմ ուղին սկսվել է տատիկից բակից, որտեղ ես ամեն ինչ անում էի, որ, չգիտեմ, ներկայացում բեմադրեի բակի երեխաների, մեր բարեկամների, տոմսեր էի անգամ վաճառում ու բոլորը всем мне пророчили, որ ես դերասանուհի եմ դառնալու կամ ռեժիսոր։ Չնայած այդտեղ ռեժիսոր է զբաղվում։ Այդտեղից է սկսվել ու տարիներ անցել է դպրոցում էլ, նույն ակտիվիստ եմ եղել, շատ ակտիվ եմ եղել, բոլոր միջոցառումներին բնականաբար առաջինն եմ եղել։ Ու անգամ չի քննարկվել, որ ես ուրիշ մասնագիտության դեր պետք է լինեմ։ Բայց հարցնում են, ինչ էիք երազում սկզբում, երբ դարձնում եք դերասանուհի եւ հիմա իրականացել են այդ երազանքները։ Ես ճիշտ ասած, որ սովորում էի, ես մտածում էի, որ ես երևի թե կմնամ Ռուսաստանում, ծանր ճանապարհ կանցնեմ, ինչու՞ չէ, փոքր դերերից, միգուցե եւ ոչ մի բանի էլ չհասնեմ, որովհետեւ ասում եմ Մոսկվա Նիրիզինովը իմ նմանները շատ էր, բայց ես ընտանիքի խնդիրներից ելնելով ես վերադարձա Հայաստան ու ստացվեց այն ինչ որ ստացվեց, ես եկա ռուսական թատրոն եւ Ալեքսանդր Սամսոնիչը ինձ տենց մի անգամից գլխավոր դերով Ատատակովը не отказывается։ Շատ հետաքրքիր ճանապարհ եմ անցել, որովհետև այո, ես Բալովանի դերասանուհի եմ եղել, որովհետև հենց առաջի դերս գլխավոր դեր է եղել, ու Սամսոնիչը ինձ այնպիսի ճանապարհ է տվել, ասենց կստати ինքը բոլոր դերասաններին ինքը տալիս էր մի հատ շանս, կամ անցնում էր այդ մարդը այդ շանսը օգտագործում էր ճիշտ ու ինքը ունենում էր շատ լավ կարիերներ ռոստ, կամ էլ այդ քննությունը չէր հանձնում։ Ես հանձնեցի ու տեղից իմոց սկսվեց շատ գունավոր, շատ բազմաբովանդակ, այո, դերեր, ներկայացումներ, հետո սկսեցի բեմադրություն անել, մի խոսքով ես բողոքելու տեղ չունեմ։ Հարցնում եմ, որտեղ եք ձեզ ավելի լավ զգում, կինոյում թե թատրոնում։ Թատրոնը դա ուրիշ է, դա ուրիշ, եթե մարդ մի անգամ լինի բեմում, ինքը կհասկանա, որ դա անփոխարինելի հարթակ է, որտեղ դու տեսնում ես զրիցելին, զրիցելի աչքերը, ու դու իրանց հետ շնչում ես։
դու իրանց հետ մի սրտի զարգերակով ես դու անգամ զգում ես եթե զրիցելը մի քիչ հոգնել է պետք է իրան մի հատ զարթնացնել դա ինչ որ մագիչսկի տեղ է ես շատ կոմֆորտ եմ ինձ զգում բեմի վրա կամերայից սկզբից շատ էի Даже անգամ ես հիշում եմ առաջ սերիալում մի քիչ թատրոն էի խաղում, մի քիչ ավելի շատ էի ամեն ինչ անում, ինչ որ պետք է անել կամերայում, բայց դա շատ շուտ շտկվեց, բայց съемочной площадкայում էլ բավականին հետաքրքրությամբ եմ գնում։ Այս վերջերս նկարվում եմ մի հատ գեղարվեստական ֆիլմի մեջ, Սիմոնում էի նկարվում, որը ուղղակի ամեն ինչը Շատ շնորհակալություն եմ առիթից ուզում եմ օգտվելով շնորհակալություն ամբողջ съемочной группային, որովհետև այդպիսի հաճույք ես պլաշատկայում դե գեղարվեստական ֆիլմ ուրիշ ֆորմատ է, դա ուղղակի հիանալի էր։ Եվ վերջին հարցը հետաքրքիր հարց էր, որ դերն է, որ ձեզ փոխեց։ Այ հաճախ հարցնում եմ, որն եք սիրում, որն եք չեք սիրում, այլ հարցնում եմ մեր աղջիկը դեր կա, որը փոխել է ձեզ։ Ես իմ բոլոր դերերը որոնք խաղացել եմ, փորձել եմ ինձանով անել։ Դա շատ կարևոր է, անգամ եթե դաժե չեմ սիրել, անգամ չեմ հավանել, եղել է նաև այդպիսի դեպքեր։ Յուրացրել։ Այո, յուրացրել եմ։ Բայց երևի թե կնշեմ վերջին ներկայացումը, որը Ալեքսանդր Սամսոնյանի հետ մենք բեմադրեցինք Ֆիլոմենա Մարտուրանան։ Ամեն մեկին բախտ չի վիճակվում այդպիսի դեր խաղալ, ինձ բախտ վիճակվել է, որի համար ես շատ շնորհակալ եմ։ Այդ դերը շատ բեռների վրա ազդեցություն թողեց, որովհետև այնտեղ մայր եւ հանգամանքներ, որի մեջ ընկնում է այդ կինը, բայց մայրը հաղթում է, մայր, տեսակը։ Ու երևի դրանից հետո տենց որոշեցի եւ գնացի երկրորդ անգամ մայրացա։ Այդ թեման շարունակելով Իրինա վերջին հարցս ասել եք երազում եմ երկրորդ անգամ մայրանալ եւ այդ երազանքը իրականացել է ուզում եմ որ Հայաստանում ստեղծագործող մարդիկ հնարավորություն ունենան ստեղծագործելու ամեն առումով հնարավորություն եւ երազում եմ փոքրիկ թատրոն ունենալ Այո։ Հիմա այն որ մայրացել եք, դա շատ լավ է եւ առաջին կարևոր երազանքը կատարվել է։ Այն երկուսի մասին ինչ եք ասում։ Դեռ շարունակում եք երազել։ Ճիշտ ասած չեմ մտածում դրա մասին, որովհետեւ հիմա շատ ավելի գլոբալ ու ուրիշ երազանքներ ունեմ։ Փոքրիկ թատրոն ունենալը այդքան էլ չեմ կարևորում հիմա։ Ես կուզենամ, որ մեր թատրոնը լինի այնպեսին, որտեղ ստեղծագործում էին որտեղ դերասանի լինելը շատ կարևորում էին ես դա կուզեմ իսկ ինչ վերաբերվում է մայրանալուն այո ես շատ կուզեմ որ մեր դերասանները դերասանուհիները դա չանեն ուղղակի անելու համար որ լավ երեխա ունենք լավ մի հատ բոլոր տենց էի մտածում որ ես մի հատ ունեցա ու տենց նո եւ всё գնացի ես իմ աշխատանքով դա ինձ դա հանգիստ չէր թողում այդ անընդհատ այդ վիճակը գրեթե ամենակարևորն էր իմ մոտ բայց ես զգում եի որ պահը կգա ճիշտ ժամանակն է գալու ու երևի թե այդ պահը եկավ ու ծնվեց իմ Դավիթը որը լցրեց իմ կյանք չգիտեմ մեր ընտանիքում այնպիսի գույներ որոնք ուղղակի աննկարագրել են Ոչ մի թատրոնում չկա, ոչ մի թատրոնում չկա։ Իսկ հիմա իմ երազանքները, գլոբալ երազանքները բոլորը կապված են իմ ընտանիքի ու երեխաների հետ։ Իրինա, երկու հարց ունեմ, որ բացառապես իմ բոլոր հյուրերին եմ ուղղում հաղորդման վերջում։ Իրինա Հարությունյանի ապրելու եւ ապրեցնելու բանաձևը այսօր մեր օրերում, մեր հայրենիքում։ Ես հայրենասեր մարդ եմ։ ու մեր օրերում վերջի տարիներում ես շատ բնականաբար ոնց որ բոլորը այդպես էլ ես շատ մեծ ստրեսերի մեջ եմ եղել որովհետև այս ամեն ինչի շատ բաների հետ ես համաձայն չեմ ու շատ բաների համար շատ ցավում եմ ու փորձել եմ
ինքս էլ պայքարեմ, բայց երևի բարի մաղթանք։ Ուզում եմ հայ ժողովրդին ցանկանամ հանգիստ խաղաղ, ստաբիլ կյանք, որը մեր մոտ հիմա շատ-շատ պակասում է։ Ոչ մեկին մի նախանձեք, ձեր հարևանին մի նախանձեք, ապրեք ձեր կյանքով, ձեր առօրյայով ու հավատացեք, ամեն ինչ լավ է լինելու, որովհետև մենք բոլորս ենք մեզնից է կախված, ինձանից, քեզանից, Լուիզա ջան, վաղվա օրը, մեր երեխաներից է, մեր դաստիարակությունից է կախված, մեր երեխաների ապագան, իրանք էլ մեր ապագան են, հա, մեր երկրի ապագան են։ Ես շատ-շատ ցավում եմ, երբ որ տեսնում եմ մեր հայ ժողովրդի մեջ նախանձ, վատ նախանձ, դա չպետք է լինի։ Իմ հիմիկվա կարգախոսը դա է, բարի եղեք։ Այնքան վատ բաներ եմ նկատում, անգամ, չգիտեմ, էլեմենտարնը քշելուց, հա։ Մի վարորդը մի հատ նենց հարց կնայի, ինչի եք նայում, հայ ենք մենք, ասենք մանավանդ, ասենք այսքան բաներից հետո, այսքան ապրած, իսկ հայ նախանձը շատ վատ բան է, շատ։ Իրինա, իսկ եթե փորձեք ձևակերպել հայրենիքը ձեզ համար, բայց կարճ, մեկ նախադասությամբ, միգուցե կարող եք մեկ բառով, ինչ կասեք։ Հայրենիքը ինձ համար մեծ սեր է, որին ես երբեք չեմ դավաճանի։ Անդավաճանես։ Երբեք։ Դա իմն է։ Իրինա, հաղորդման ավարտին դուք հնարավորություն ունեք ինձ մի հարց ուղղելու, եթե ունեք դրա ցանկությունը, դա պարտադիր պայման չէ, բայց այդ հնարավորությունն էլ ունենք։ Բայց հաճույքով։ Դուք մեր թատրոնի երկրպագուներից եք, գիտեմ, որ շատ բազմաթիվ անգամ եղել եք մեր թատրոնում։ Ինչ է փոխվել մեր թատրոնում։ Թատրոնը այն ժամանակ եւ այսօր։ Իրինա, գիտեք, դուք այն օր թատրոնից եք խոսում, ես կասեմ մի բան, փոխվել է ամենտեղ։ Ոչ միայն ձեր թատրոնն է, եւ ոչ միայն ուրիշ թատրոններում, այլ բոլոր թատրոններում, բոլոր բնակավարներում մարդն է փոխվել։ Այդ դուք հիմա նստած ցանկություն եք հղում հայ ժողովրդին, եւ ես կարծում եմ, եթե դուք սրանից մի 20 տարի առաջ խոսեիք, դուք այս խոսքերը չէիք ասի։ Ես չեմ հիշում, որ 20 տարի առաջ ինչ որ մեկը մեկին անդադ ասեր՝ մի նախանձեք, սիրեք միմյանց, հայ մարդը հայ մարդուն նման ցանկություններ չէր տալիս։ Երբ որ փոխվում է հասարակության մտածելակերպը, երբ որ փոխվում են հայացքները, որակներ է փոխվում։ Հանդիսատեսի որակը փոխվում է, ձեր ասացի պես էլ միգուցե եթե նույնիսկ ներկայացումներն էլ լինում են ավելի բարձրակարգ կամ մի քիչ ավելի անորակ, այնց թվում է բոլոր թատրոններում մի քիչ այդ հանդիսատես եւ դերասան այդ գրավիտացիան է սկսել պակասել։ Միանշանակ ձեզ հետ համաձայն եմ, որ մարդակենտրոն այդ ներկայացումներն են պակասել, որտեվ ես չգիտեմ, երևի այդ զգացմունքային ֆոնը, այդ մարդկային գործոնը, ռոմանտիզմը, մոդայիկ չի, չգիտեմ, միգուցե, բայց ընդհանուր ես ուզում եմ, որ դուք հասկանաք, որ ձեր թատրոնում չի փոխվել, բայց միևնույն է, ես կարող եմ ասել, որ ես առանց թատրոն կյանք չունեմ, այ դա կարող եմ ասել։ Այնպես որ սիրելի Իրինա, ես դեռ գալու եմ ձեր թատրոն, ես ակնկալում եմ ձեզ տեսնել շատ նոր եւ հետաքրքիր դերերում, մի sense հումորով հետաքրքիր նախադասություն ասացիք, женщина неопределенного возраста, среднего возраста, բայց նաեւ ես մասնագետ չեմ, բայց նկատում եմ, որ հենց այդ միջին տարիքի կանանց կյանքի մասին մենք ներկայացումներ շատ քիչ ունենք մեր հանրապետությունում։ Սա ոսկե տարիքն է։ Եվ ես ուզում եմ, որ ձեզ որպես տաղանդավոր դերասանուհու ճիշտ օգտագործեն այդ տարիքում, որովհետև կրկնում եմ, դերասանի կյանքը կարճ է, կարող է 5 տարի հետո, եւ դա այստեղ բոլորովին նույնիսկ արտաքին տեսքն էլ մարդու կապ չունի։ Կարող է 5 տարի հետո ավելի գրավիչ լինել, բայց չունենալ այն նույն հոգեբանությունը, ինչ որ խաղայր 5 տարի առաջ։ Եվ ես ուզում եմ, որ ձեզ մեծ հնարավորություններ ընձեռեն եւ մենք էլ ձեզ տեսնենք բեմում եւ ուրախ։ Будет, Շնորհակալ եմ այս հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի Լուիզա, ձեզ հետ անձամբ ծանոթ չէի, բայց շատ մեծ բավականություն ստացա, շատ մեծ էմոցիաներ ստացա մեր ինտերվյուից եւ մեր ծանոթանալուց, անգամ վատառող չէի, լավացա։ Ձեզ անխափարի եթեր Իրինա Հարությունյան, շնորհակալ եմ։ Ես էլ շատ շնորհակալ եմ։
Այսպիսինն էր Իրինա Հարությունյանը առանց կարծրատիպերի։ Դերասանուհին լայն մտածողության տեր է, կարծրատիպեր չունի, բայց եթե կանգնի ընտրության առաջ ավագ սերնդի կարծրատիպեր, թե երիտասարդների, նա կգնա երիտասարդների հետևից։ Այնպես որ ապրեք առանց կարծրատիպերի, մի վախեցեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։